6 լիտր կաթի համար ավելացնում ենք 8-ը կոֆեի բաժակով բրինձ։ Ավելի լավ է կլոր բրինձ լինի, որ շատ համով է կաթնուը։ Ալվարդ տատն է երիտասարդներին եւ առավել ավակ տարիքի տանտիրուհիներին ներկայացնում է կաթնապուր կամ կաթնով եպելու տեխնոլոգիան։ Նրա կողմից մատուցվող վարպետաց դասը մեկն է նմանօրինակ դասերից, որ իրականացվում են Գավառի երիտասարդական նախաձեռնությունների կենտրոնի նորարարական ծրագրերի շրջանակներում։ Երթական դասընթացներ նվիրված ամբարձման տոնի եփում էին կաթնապուր, նպատակն է ավանդական ուտեստների բաղադրատոմսերի փոխանցումը նոր սերնդին։ Մասնակցում են հիմնականում երիտասարդներն ու պատանները, ովքեր հետաքրություն են արտահայտում կամ սովորելու նոր ուտեստներ, ավանդական ուտեստներ ու փոխանցել իրենց հարազատներն ու բարեկամներին։ Կաթնապուրի բաղադրատոմսի ու պատրաստման եղանակի ներկայացումը պատահական չէր։ Այս ուտեստը ամբարձման տոնի խորհրդանիշներից մեկն է և անմիջական կապ ունի տոնի ծիսական արարողությունների հետ։ Ու մինչ Ալվարդ տատը զբաղված էր կաթնապուրի պատրաստման աշխատանքներով, վարպետաց դասին հետևող պատանիները ներկայացրին ավանդույթներ կապված համբարձման տոնի ու կաթնապուրի խորհրդի հետ։ Գիշերը հարևանի երկիքի շուրջը շշով գծում են, այնուհետև եփած երկու ձուկի մեջ թել են, կապույտ թել են անցկացնում և թաղում են հարևանի բակում, որը խորհրդանշում է, որ իրենց կաթի յուղայնությունը, հարևանի կաթի յուղայնությունը պակասում է, իսկ իրենց ավելանում։ Համբարձման տոնի վաղ առավոտյան պատրաստում են կաթնապուր, կաթնապրի գրակի մեջ նետում են մեծ մասի ժամանակ պատրաստված 7 կտոր աթար, ինչպես նաև հարևաններից հողացված 7 չոպետ և պատրաստում ու մեծ հանդիսավորություններ, որովհետև պատրաստում էին արտերում, խմբերով և արդի շուրջ շերեքով շաղ էին տալիս կաթնապուրը։ Հրախորորդը այն է, որ նախ ընձի առատություններ խորհրդանշում և երկրորդը խուսափելու համար կարկուտից և մորեղներից։ Համբարձման տոնն ուներ բախտագուշակ նշանակություն։ Ծիսական այդ արարողությունն ամենասիրելին է նույնիսկ մեր օրերում։ Հավատարիմ մնալով ազգային տոների բոլորաշրջան ծրագրի որդեգրած սկզբունքներին, Գեղարեք կրթամշակութային երիտասարդական հասարակական կազմակերպությունը Գավառի երիտասարդական նախաձեռնությունների կենտրոնի բակում կազմակերպել էր վիճակ հանելու ուրախ ու միաժամանակ խորհրդավոր արարողությունը։ Այս անգամ մենք համագործակցել ենք Գավառի Թիվուտ միջնակարգ դպրոցի հետ։ Այսօր ծրագրով հանդես են գալիս 8-րդ դպրոցի աշակերտները և շատ ուրախ ենք, որ մեր բնակիչներն արձագանքում են, գալիս են, մասնակցում են, նաև սովորում են, որովհետև այս ամբողջ ծրագրի նաև նպատակն է, որպեսզի մենք մեր հանրությանը, երիտասարդներին, ավելի մատաղսներին, ներկայացուցիչներին հաղորդակից դարձնենք մեր ազգային ժողովրդական տոներին։ Գավառի երիտասարդական նախաձեռնությունների կենտրոնի և Գեղարեք կրթամշակութային երիտասարդական հասարակական կազմակերպության համատեղ միջոցառումն իրենց մասնակցությամբ առավել տոնական դարձրին նաև Նորատուսի արվեստի դպրոցի սաները։ Անահիտ Կարեյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, ԳՀՄ օր։